Երեք հոկտեմբերի 24-ին Մարտակերտի շրջանի Տոնաշեն գյուղում տեղի ունեցել Արցախյան ազատամարտի նվիրյալ Եղնիկներ Պարտիզանական ջոկատի հրամանատար Շահեմ Մեղրյանի կիսանդրու բացման հանդիսավոր արարողությունը։ Նշենք, որ լեգենդար ազատամարտիկին շնորհվել է նաև Արցախի հերոսի կոչում։ Հայոց ազգային ազատագրական պայքարի նորագույն փուլի ամենավառ անհատականություններից մեկի Շահեմ Մեղրյանի կերպարը օրերս ստացավ նաև քարեղե մարմնավորում։ Հոկտեմբերի 24-ին հյուսիսային ուղղությամբ գործող զորամասերից մեկում բացվեց հերոսի հուշարձանը։ Այդ առիթով կազմակերպված միջոցառմանը ներկայ էին Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, պետական ու զինվորական բարձրաստիճան պաշտոնյաններ, հերոսի հրազդներն ու մարտական ընկերները։ Օրվա խորհուրդը ամբողջացվեց Հանրապետության նախագահի հրամանագրով, որի համաձայն Շահեմ Մեղրյանը հետմահու դասվեց Արցախի հերոսների շարքը և պարգևատրվեց ոսկե արծիվ շքանշանով։ Պարգևը նախագահի կողմից ստացավ հերոսի որդին՝ Զինավոր Մեղրյանը։ Ի դեպ, նախագահի կողմից արիություն և մարտական ծառայություն մեդալներ են հանձնվել նաև մի շարք ազատամարտիկների։ Շահեմ Մեղրյանը կանգնած է եղել Արցախյան ազգային ազատագրական շարժման ակումբներում, պատմական արդարության և հայրենիքի ոտնահարված իրավունքների վերակազմման համար պայքարը սկսելով դեռևս ընդհատակից։ Շարժման տարիներին նա մեծ աշխատանք է իրականացրել, լինելով արցախահայության առաջնորդներից մեկը։ Միջոցառման ընթացքում անդրադարձ կատարվեց Եղնիկներ Պարտիզանական ջոկատի լեգենդար հրամանատարի կյանքին ու գործունեությանը, երախտիքի խոսքեր ասվեցին հարազատների կողմից, Արցախի հոգևոր առաջնորդը հանդես եկավ օրհնանքի խոսքով, իրենց հիշողություններով կիսվեցին հերոսի մարտական ու գաղափարական ընկերները, իսկ զորամասի և բանակի հրամանատարները հավաստիացրին, որ այն գաղափարներն ու նպատակները, հանուն որոնց պայքարել է Շահեմ Մեղրյանը, այսօր ընկած են պաշտպանության բանակի և մասնավորապես 7-րդ պաշտպանական շրջանի անձնակազմի առօրյա ծառայության հիմքում։ Աստեղի զինվորը հետնորդն է Շահեմ Մեղրյանի և մեր բոլոր անհերոսներին, ովքեր կերտել են այս հաղթանակը։ Օրվա խորհուրդը առանձնահատուկ նշանակություն ուներ հատկապես հերոսի հարազատների և ընտանիքի անդամների համար։ Սա այն եզակի դեպքերից է, երբ ուրախության, տխրության, հպարտության և ափսոսանքի զգացումները ծնվում են միաժամանակ, և հենց այդ ապրումների հանրագումարում ամբողջանում է Շահեմ Մեղրյանի կերպարը։ Շատ մեծ քայլ է, և կարծում եմ, որ այս քայլով ոչ միայն արժևորվում է Շահենի կատարած գործերը, թեև նա մենակ չի կատարել, այլ արժևորվում է բոլոր այն նահատակ տղաները, որոնք Շահենի հետ միասին, Շահենն էլ նրանց հետ միասին այս երկրում, այս լեռներում պայքարել են, այսինքն երևի հենց այդ պատմական արժևորման և փաստարկման բանն է, առանցքն է կրում այս ձեռնարկը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով այսուհետ պաշտպանական շրջանի հրաձգային գումարտակներից մեկը կկրի Շահեմ Մեղրյանի անունը։ Մովսես Հակոբյանի կողմից պաշտպանության բանակ հուշամեդալներ, արժեքավոր նվերներ և պատվոգրեր հանձնվեցին մի շարք ազատամարտիկների և զինծառայողների։ Բանակի հրամանատարի կողմից պարգևատրվեց նաև քանդակի հեղինակը։ Միջոցառման ընթացքում շնորհավորանքի և պարգևատրման արարողություններ են իրականացվել նաև Երկրապահ կամավորականների միության և Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության կողմից։ Իսկ օրվա գեղարվեստական մասը ապահովել են Շահումյանի շրջանի Ականաբերդ գյուղի Շահեմ Մեղրյանի անունը կրող միջնակարգ դպրոցի սաները։ Միջոցառման ավարտին զորամասի զինծառայողները հանդիսավոր երթով անցան շարահարապարակով, ինչից հետո ներկաների կողմից ծաղիկներ ու ծաղկեպսակներ խոնարհվեցին Շահեմ Մեղրյանի նորաբաց հուշարձանի պատվանդանին։